Արտն էր մտել ու վար ու ցանք էր նա անում նորից։ Իր հորովելն էր նա երգում նորից ու իր արտի մեջ գարուն։ Հայը մորթված, սար ու ձոր արյուն, հայն ի՞նչ էր արել։ Դու ինձ ասա, Տեր, որ թողիր մորթվեն, թե մանուկ, թե ծեր։ Նստել էիր գահիդ դու կույրի նման։ Միթե չէիր տեսնում ծովը այդ արյան։ Ինչու թողեցիր հային անպաշտպան։ Ինչու օգնեցիր թուրքին ցեղասպան։ Ինչու էիր օգնում դու թուրքին տգետ, որ ժայռից նետի մորը մանկան հետ։ Ինչու էիր ընկեր դարձել թուրքի հետ։ Ինչու չէիր կանխում եղեռն չարաղետ։ Ինչու էիր թողնում հայը մորթվի։ Ինչու էիր թողնում, որ եղեռն արվի, որ հայը ցավից ճչա, գալարվի ու կամաց կամաց նա խելագարվի։ Գիտեմ, մեր ցավը դու չես բուժելու, ու հայը ցավից դեռ շատ է լալու։ Ահեղ դատաստան չկա, չի գալու, թե չէ էլ թուրքը ե՞րբ ես քալու։ Իսկ այժմ, Աստված, ինչ էլ որ անես, եղեռնի համար ես չեմ ների քեզ, ու այնքան պիտի ես անիծեմ քեզ, մինչև որ մի օր իմ հոգին առնես։